քանի որ մենք արդեն ունենք 210 գերազանցող հայրենադարձումներ և հայրենադարձման փուլեր, վերլուծությունը մեզ թույլ է տալիս որոշակի օրինաչափություններ դուրս բերել և հասկանալ Ադրբեջանի իշխանությունների վարքագիծը։ Ուրեմն, համար առաջին տրամաբանությունը՝ նրանք հանձնում են քաղաքացիական անձանց, և այստեղ նշանակություն ունի նաև տարիքային գործոնը, այսինքն տարեց քաղաքացիական անձը ավելի շուտ է հանձնվում ի համեմատություն երիտասարդ քաղաքացիական անձի, բայց ավելի վաղ տեղի է ունենում քաղաքացիական անձի վերադարձ, քան զինվորականի, որովհետև քաղաքացիական անձը ընդամենը մարտական գործողությունների տիրույթում հայտնված անձ է, որը դիմադրություն և չի ցուցաբերում, զենք չի կրել, իսկ զինվորականը պայքարել է և միգուցե նաև վնաս է տվել առանձին մահերի կամ ավերածությունների տեսքով, այսինքն Ադրբեջանի իշխանությունները նաև գնահատում են, թե տվյալ անձը իր կարգավիճակով ինչպիսի վնասակար գործունեություն է իրականացրել։ Երբ որ հարցը գալիս է զինվորականությանը, ուրեմն նրանք ավելի մեղմ մոտեցում ունեն պարտադիր զինծառայողների նկատմամբ, քանի որ օրենքի պարտադրանքով է անձը զենք կրել և պայքարել Ադրբեջանի դեմ, պարտադիր զինծառայության մեջ է եղել և անհատական որոշման հայեցողություն չի ունեցել, որից հետո կամավորները, որոնք կարող էին չլինել պատերազմում, բայց եղել են, նշանակում է ունեն հայրենասիրության որոշակի մոտեցումներ, պայքարելու հնարավորություններ, ուստի այստեղ ավելի երկար է պետք պահել և պատժել, և իհարկե սպայական անձնակազմի նկատմամբ հատուկ վերաբերմունք ունեն, որովհետև մենք գործ ունենք պրոֆեսիոնալ ծառայության հետ, որոնք կազմելու են մեր ապագա բանակի կենսունակության հիմքը։ Դրա համար մենք զինվորականների մասով տեսել ենք, որ օրինակ ավելի ակտիվ հաղթական դրվագների մասնակիցները երկար են պահվել ի համեմատություն նրանց, ովքեր օրինակ զորակոչվել են, նույնիսկ զենքի հետ վարվելու պատշաճ կանոններին չեն տիրապետել, 1-2 ամիս զորակոչվածը հայտնվել է, հա, ակտիվ ռազմական գործողությունների ոլորտում, որտեղ չէր կարող մեծ վնասներ պատճառել թշնամուն։ Հատուկ վերաբերմունքի կարող են արժանացնել առանձին գործոններով պայմանավորված։ Օրինակ, եթե առաջին պատերազմի մասնակից է և այդ հաղթանակի հոգեբանությունն ունի, նրանք պատժվում են։ Օրինակ, Լյուդվիգ Մկրտչյանը հենց պատժվում է և այսքան տևական ժամանակ գտնվում է ադրբեջանական բանտերում այն պարզ պատճառով, որ իր տարիքով պայմանավորված ընկալվել է որպես մասնակից և հաղթող։ Ինչպես գիտեք, Ալիևին և նրա ընտանիքին անձնավորված մեղադրանքներ, վիրավորանքներ, քննադատություն հնչեցնելը ևս դարձնում է թիրախ, և այս քաղաքացիական անձինք կարող են պատժվել ի համեմատություն մյուս քաղաքացիական անձանց, ովքեր արագ հայրենադարձվում են։ Առողջական վիճակը ևս ֆակտոր է։ Այսինքն, եթե որոշում է կայացվել, որ պետք է 5 անձ հայրենադարձվեն, անձի խոցելիությունը ստիպում է, որպեսզի ցուցակում նա ստանա ավելի առաջնահերթ տեղ, և մենք սա նախկինում էլ շատ հստակ կերպով դիտարկել ենք։ Հիմա ինձ համար բացատրելի է։ Նախ, ադրբեջանական կողմը չէր կարող հայրենադարձնել 16-ի դատավարության մասնակիցներին, քանի որ այս պրոցեսում դեռ պետք է լինեն դատավճիռներ, դեռ պետք է լինի ներքին զարթոնք, հանրային քննարկումներ, և հասարակությունը շատ բացասաբար կարձագանքեր, եթե չավարտված և չհրապարակված դատական ակտով դատավարության մասնակիցը հիմա հայրենադարձվեր Հայաստանի իշխանությունների։ Սա նաև թուլության, զիջողականության ընկալում կարող է ունենալ, ինչը փոխանցելու նպատակ իշխանությունները չեն ունեցել։ Դրա համար ընտրանքը պետք է լիներ 7-ը դատապարտված անձանցից, որոնցից 2-ը, հիշում եք, գերեվարվել են 23 թվականին, 5-ը դեռևս 20 թվականին։ Ուրեմն մեկ անձ ընտրվել է 23 թվականից, և եթե մենք համեմատելու լինենք Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակը Ռաշիդ Բեգլարյանի հետ, ակնհայտ է, որ Վագիֆ Խաչատրյանը ունի հստակ խնդիրներ, եւ չմոռանանք, որ նրա գերեվարումն էլ պայմանավորված էր առողջական նպատակներով Հայաստան տեղափոխվելու հետ։ Նաեւ մենք 25 թվականի դեկտեմբերին ստացանք տեղեկություններ, որ նրա առողջական վիճակը սրվել է, հոսպիտալացվել է, ուստի այստեղ ունենք այդ օբյեկտիվ կրիտերիան, որ առողջական խնդիր ունեցող տարեց մեկ անձը 23 թվականից պետք է ներառվեր։ Այս երեքի մեջ մի քանի գործոն նշանակություն ունեն, չմոռանանք, որ երկուսը քաղաքացիական անձ են, եւ Վիգենն էլ իր բնույթով իրականում քաղաքացիական անձ է, որքան էլ որ մենք վերագրում ենք, մենք չէ, Ադրբեջանի իշխանությունները վերագրում են վարձկանություն, մենք գիտենք, որ Վիգենը քաղաքացիական անձ է, որը քաղաքացիական նպատակներով էր ճանապարհորդվում Շուշի։ Եւ Ալյոշան եւ Լյուդվիգը զինվորական անձիք են, նրանք ռազմագերիներ են եւ նրանք մարտական գործողությունների մասնակիցներ են եղել։ Ուստի ադրբեջանական կողմը ընտրել է 3 քաղաքացիական անձ եւ 23 թվականի 2 քաղաքացիական անձից նրան, ով իր առողջական վիճակի պատճառով առավել խոցելի է։ Տեխնիկական հարցը պաշտոնապես հաստատված քանի հայ գերի կա Ադրբեջանում։ Ուրեմն 23-ից մենք հանում ենք 4-ին եւ ունենում ենք 19, բայց կարծում եմ, որ թվակազմը հանրությանը ներկայացնելիս պետք է հավելենք նաեւ Կարեն Ավանեսովին, որը Ստեփանակերտից, որը բնակիչ էր, որը բռնի տեղահանության ժամանակ մնաց Արցախում ադրբեջանական վերահսկողության ներքո, բայց գիտեք, նրան լուրջ մեղադրանքներ առաջադրվեցին, դատարան տարվեց եւ այս պահին անազատության մեջ գտնվող անձ է, հայ է, եւ կարծում եմ նրա հայրենադարձումը եւս պետք է քննարկման առարկա դառնալ, կարծում եմ նրա խնդիրը եւս ուղիղ առնչություն ունի Արցախի հակամարտության հետ։ Դրա համար 20 հայ, որոնք մենք գիտենք ողջ են, քանի որ նրանց տեսակցելու հնարավորություն են ունեցել միջազգային կառույցներ։ Կներեք, իմ մյուս հարցը, իսկ ինչ նախաձեռնողականություն եք ակնկալում մեր իշխանություններից Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձի համար։ Հա, ներողություն եմ խնդրում, այդ մասը չպատասխանեցի։ Ես կարծում եմ, որ այս պահին ընդհանրական ձևով են քննարկումները տեղի ունենում եւ շատ կանխատեսելի է, որ քանի դեռ գերիները սովորական չեն վերադարձել, ադրբեջանական կողմը ռազմաքաղաքական ղեկավարներին չի վերադարձնելու, դրա համար կարծում եմ թիրախային աշխատանքը ճիշտ եւ նպատակային կլինի, երբ մենք արդեն Հայաստանում կունենանք ռազմաքաղաքականներից դուրս մյուս հայերին, այսինքն 19-ից եթե հանենք 8-ին, հա, 20-ից Կարենին էլ, այսինքն եւս 12 հայի վերադարձից հետո մենք պետք է խոսենք ռազմաքաղաքական ղեկավարների վերադարձի թիրախային աշխատանքի մասին։ Այս պահին դա ընդհանուր բնույթի խնդիր է։